Սիսիանից 12 կիլոմետր հեռու Հայաստան-Նախիջևան սահմանին մի անմարդաբնակ կղզի կա՝ Թանահատ անունով։ Թանահատում ոչ բնակիչ կա, ոչ կյանք։ Գյուղ չկա, բայց գյուղապետ կա։ Բարև ձեզ։ Ես Ինգան եմ, լավ, դուք ո՞նց եք։ Չէ, գնանք Թանահատ, հետո։ Սեդրակ Դավթյանը Թանահատի 3 տարվա գյուղապետն է։ Հարևան Աշոտավան գյուղում է ապրում ու շաբաթվա 5 օրը պարտաճանաչ գործի է գնում Թանահատ։ Այս շաբաթ արտահերթ, 6-րդ անգամ է գնում, որ մեզ իր գյուղը ցույց տա։ Գնամ այնտեղ բերքատու ծառներ կա, ձեռ չտան։ Թե չէ նենց ուրիշ բան չկա, որ ասեմ, գնամ ես ինչի համար էլի։ Ժողովուրդ չկա, մարդ չկա, շատ լավ տեղ է, շատ ափսոս, ափսոս։ Էսի թասիկն է։ Ստեղ շատ մարդ է ապրում։ Այդքան էլ չի, կլինի մի 30 տնտեսություն։ Ստեղ էլ է, դռները շատ է փակ։ Սեդրակ Դավթյանն Աշոտավանում է ծնվել։ 90-ականներին ընտանիքի հետ տեղափոխվել է Թանահատ։ 12 տարի այնտեղ է ապրել ու անասնապահությամբ զբաղվել։ Եկել եմ, գնացել եմ, անասունները գյուղերից հավաքել եմ, բերել եմ ստեղ։ Ոչխար ա եղել, հավ ա եղել, խոզ ա եղել, կթի կովեր ա եղել, ամեն ինչ ունեցել ենք, ամեն ինչ։ Հիմա կգնանք, կնայեք, ինչ ա մնացել գյուղից։ Էս է Թանահատի ճանապարհն է։ Ցորեն արած ստեղ։ Հետո ո՞ց անում բա։ Էդի Աշոտավանցի ա, հողը վարձակալել են 25 տարով, իրանք են մշակում։ Այս դպրոցն ա եղել։ Քանի տարի առաջ ա քանդվել, շատ շուտ։ Կլինի մի 15-ը տենց, 15 տարի կլինի։ Էս էլ այն ժամանակվա խանութն ա։ Էսի գյուղապետարանն ա։ Ասամ չբերեմ ցույց տամ։ Նայ տես։ Ասել եմ գան մի հատ ռեմոնտ անեն, էս պատուհան չի եղել, դուռ չի եղել։ Ես եմ բերել դրել, մի քիչ ուբորկա եմ արել։ Լավ էլ մաքուր է բա։ Հա, չէ, հա։ Չէ։ Հոսանք չկա։ Չէ։ Հոսանք հենա սոչիկը դրած այն կողմը, պետք է գան ռեմոնտից հետո էլի քաշեն, հետո ռեմոնտ անեն։ Բա ձմեռը ո՞նց եք անում, ցուրտ չի։ Ձմեռը մի հատ պլիտա եմ բերեմ, այն բարձունքով։ Հա, հա, հա։ Հետո շատ ժամանակ ավտոյի մեջ եմ նստում։ Այդ ի՞նչ եք անում այդ ժամանակ։ Գալիս եմ, գող եմ բռնեմ։ Էլ ոչ մի բան ինչ անեմ։ Հողի վարձերա բանա հավաքում ենք։ Ամենադժվար բանը էդ էլ ասեմ, ժողովրդի ձեռը փող չկա, մենք էլ դժվար պետք է պլան կատարենք, պլանն էլ դե պետք է իրանք տան, որ մենք պլանը կատարենք։ Անցած տարի գյուղապետը պլանը կատարել է։ Անմարդաբնակ Թանահատից 1 200 000 դրամ է հավաքել ու փոխանցել համայնքային բյուջե։ Գյուղի հողերը տերեր ունեն, որոնց աճեցրածն ու հնձածը հիմնականում խոտ է։ Թանահատում բնակիչ չկա, բայց ծառ կտրողներ կան։ Գյուղապետի խոսքով ընկուզենիներ են եղել, կտրել տարել են։ Ծառ են կտրում, ով որ հնարավորություն չունի գնելու։ Ես էլ թույլ չեմ տալիս, ասում եմ, եկեք, բերքը ձեզ, ինչքան կա, լրիվ ձեզ, մենակ մի կտրեք։ Դրանով ա երևում, որ ստեղ մի քիչ գյուղ ա։ Իրոք, որ ծառերը չլիներ, ով կիմանար, ստե ինչ ա։ Բայց էս գյուղ ա։ Բա ինչ ա։ Էս էլ իմ հողն ա։ Տնամերձ ա, էլի, հեսե հա։ Ստե իսկ մինչև ճանապարհը։ Հեսե ստեղ։ Հեսե սենց։ Մշակում ես, թե չէ։ Չէ, բերել եմ տրուբաներ, խողովակներ, տարել եմ ոռոգման ջուր եմ քաշել մինչև ստեղ։ Այսօր այդ խողովակները չկա։ Ինչ գողացել է։ Չեմ անում, գողացել են, ինչ են արել, էդի թող մնա, էդի եթե լինի հաստատ կմշակեմ։ Եթե ոռոգման ջուրը չկա, մշակես, հետո ո՞ր ջրես։ Հա, չկա ոռոգման ջուրը։ Չկա, խմելու ջուրը կա, ոռոգման ջուրը չկա։ Թանահատում ապրելու պայմաններ չկան։ բայց արոտավայրեր շատ կան։ Ամռանը հարևան գյուղերից 6 ընտանիք է գալիս, անասուններ են պահում, ցրտերն ընկնելու հետ հեռանում են։ Հիմա այստեղ ամառը բերում կով են պահում։ Էլ ինչ են պահում։ Մենակ կով ա, ուրիշ ոչ մի բան չկա։ Իսկ շատ է, շատ են բերում։ 120 գլուխ։ Ահագին է, էլի։ Ամառը որ գալիս են, մնում են նախ այս դոմիկի մեջ։ Հա, այս դոմիկի մեջ։ Իսկ մի քանի հոգի մնում այնտեղ, ներսում։ Ամռանը թանահատում հատուկենտ հովիվներ են մնում։ Իսկ 90-ականներին այստեղ կոլտնտեսություն, կոլխոզ է եղել։ 15 ընտանիք է ապրել։ Ստե տես տուն չի եղել, որ բնակիչ չլինի։ Ե՞րբ։ Էդ եղել է 90 թվից մինչև համարյա 2005 թիվը։ Հետո կամաց, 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 կամաց վերացել է։ Բայց այդ ինչի են գնացել։ Բնակիչին պետք է նայեիր, պետք է ճանապարհը մաքրեիր, պետք է վերջն էլի նորմալ լիներ։ Խանութն պետք է եղածը լիքն լիներ, ժողովուրդը գնար ստեից առներ, ոչ թե գնար հասներ Սիսիան առևտուր աներ, գար ընդերից շալակեր բերեր ստե։ Պրոբլեմներ շատ ա եղել, դրա համար ժողովուրդը գնացել է։ Բայց ո՞նց ա լինելու հիմա թանահատի ապագան։ Չգիտեմ, էդի կիմանա մեր մարզպետն ու քաղաքապետը։ Մենք որոշել ենք տուրիզմը զարգացնենք այնտեղ։ Այնտեղ կա 7-րդ դարի վանք, որը կիսաքանդ է, եւ կա այնտեղ մեծ շատ գեղեցիկ ջրվեժ։ Կոմունիկացիաները կստեղծենք եւ կփորձենք բնակեցնել այնտեղ։ Բայց ո՞նց պիտի վերաբնակեցնենք։ Պայմաններ ստեղծելով էլի։ Հիմա ասենք ծրագրեր կան, ասենք գյուղատնտեսության, մենակ գյուղատնտեսություն չի էլի։ Եթե մեր արցախցիները 5 միլիոնները որ լինի, ասենք իրանք չեն այցելել այնտեղ, այ որ մի անգամ այցելեն, հաստատ հետ կթողնի, ոնց որ ին վրա է թողացել։ Համայնքապետը նկատի ունի պետության առաջարկած 5 միլիոն դրամը, որով արցախցիները կարող են թանահատում տուն գնել կամ կառուցել։ Բայց այստեղ գնելու ոչինչ չկա։ Իսկ անճամփա, անմարդ գյուղում տուն կառուցեն, որ ի՞նչ անեն։ Եթե այս ձևով շարունակվավ, հաստատ գյուղերը մարդ չի մնա։ Այն ժամանակ գյուղացուն էլի մի բան տալիս էին, ասում են գնա հողդ մշակի, անասունդ պահի։ Հիմա գյուղացուն ոչ մեկը ոչ մի բան չի տալիս։ Մեր գյուղը մեն ժամանակ, ասենք ստեղ, 1500 գլուխ ոչխար ա եղել մենակ, 1500 գլուխ։ Այսօր գյուղի վիճակը տես։ Եղել ա մոտավորապես 150-200 հատ կթիկով։ Ո՞ւր ա։ Լավ ա, դուք տեսել եք, որ գյուղերը կամաց-կամաց դատարկում ա։ Հետա թասիկով անցանք։ Մինչև 5 տարի էլ չի տևի։ Մինչև 3 տարի ընդ մարդ չի լինի։ Թանահատը այս ուղղության վրա վերջին գյուղն է, 3 կիլոմետրից Ադրբեջանն է։ Գյուղը սահմանապահ դառնալու փոխարեն ուրվական է դարձել։ Քարտեզի վրա կա, բայց իրականում այսքանն է մնացել։